اسپاره فلورین را به نسل میاتلنگ پر میاسین هسکننگ اینچین همارن کارور انترابس رازمواراکان پلانره ترگری ایره گرتمن همار ու արդյոք հնարավոր է առանց ռազմավարական պլանի ծրագրերը իրագործել։ Նախ սկսեմ նրանից, որ հնարավոր է իրագործել, սակայն ռազմավարական պլանները դրանք երկարաժամկետ գործունեություն ապահովում ու որն է ռազմավարական պլանը։ Ես կարամ մեմի վրա օրինակներ բերեմ, երբ որ մենք անդած ասում ենք երեխեք, երբ որ մենք ամեն գյուղում ունենանք մի առաջնորդ, հնարավոր է փոխենք Հայաստանի իրավիճակը դեպի լավահամայնքների իրավիճակը, հա։ Դա երկարաժամ վերջն արդյունքն է, հա, ինչին ենք մենք ուզում հանգել։ Այսինքն ռազմավարական պլանի նպատակն է հասկանալ ծրագիրը դեպի ուր ենք տանում, այսինքն ճանապարհային քարտեզը դա նույն ռազմավարական պլանն է։ Երբ որ մենք ծրագիր ենք կազմում, ընդհանրապես կազմակերպությունները սենց են ստեղծվում, գրում են կանոնադրություն, ինչ կանոններով են շարժվելու, ինչ կանոններ են ունենալու, դրանից հետո երկրորդային գործը լինում է ամեն կազմակերպության մեջ ռազմավարություն գրելը, այսինքն այդ կազմակերպությունը ինչ ճանապարհով է գնալու, դեպի ուր է գնալու, դեպի ուր է ուզում հասցնի իր կազմակերպությունը։ Երբ որ չի լինում ռազմավարական պլանը, երեխեք, ծրագրերը լինում են, բայց իրենք լինում են կարճաժամկետ, ոտի վրա, պահիտա կարող է ռիսկեր առաջանան ու այդ ռիսկերը չկարողանաք լուծել, ու տենց մեկ է ծրագիրը հոպ կանգնի ու էլ մոտիվացիան ընկնի ձեր ու հավես չունենաք էլ շարունակեք, հա, ձեր գործերը, բայց երբ որ դուք սենց հստակ ի սկզբանե նշում եք, մենք ուզում ենք գնանք այս ուղով, այս նպատակի համար, այս գործերը անելով, այդ ժամանակ դուք արդեն մոտավոր ռիսկերն եք կանխատեսում ու այդ ժամանակ արդեն դուք ոնց որ բան եք նախապես պլանավորում եք ձեր գործերը ոնց պետք է անեք, որ լավ լինի։ Իսկ երբ որ չեք պլանավորում, ոնց որ սենց ոնց ստացվում է, պահիտակ որոշում եք սենց ու անում եք, իհարկե դա հավես է, լավ է, բայց երկարաժամկետ չի։ Իսկ եթե ուզում ենք արդյունք ստեղծենք, արժեք ստեղծենք, պետք է երկարաժամկետ գործեր անենք։ Հիմա այսօրվա նպատակն է մեմի ծրագրերի համար հասկանանք, ինչպիսի ռազմավարություններ պետք է գրեն, ինչի համար է պետք ռազմավարություն ասեցի, ու ինչպես գրենք դրանք։ Սենց սլայդ ենք սարքել, մի հատ հավես, այսօրվա ընթացքում կսովորենք ինչ է պետք ունենալ ռազմավարություն կազմելու համար, դրանք տեսլականն է, առաքելության նպատակ, ռազմավարական նպատակներ ու մարտավարությունը, հիմնական կետերը սրանք են, բայց ընթացքում կան ինչ-որ բաներ, որոնք չեմ ներառել սլայդի մեջ, կասեմ, ու սրա վերջում մի հատ կփորձենք մեմի ծրագրերի համար ռազմավարություն կազմել, պրակտիկ, որ փորձենք, էլի ներս չենի պրոստ այսօր միացանք, սենց սլայդը ասեցի, անցանք առաջ։ Չորթ, ռազմավարություն կազմելու համար ամենաառաջինը պետք է մի հատ թիմով հավաքվեք, ովքեր որ գործ եք անում, նստեք ու մի հատ այս հարցերին պատասխանեք։ Որն է մեր ծրագիրը, հա, որտեղ ենք մենք հիմա գտնվում։ Օրինակ, չգիտեմ, մենք այս պահին կարամ օրինակներով բերեմ, ասենք գոյատևման հմտությունների թիմը նստում է ու ասում է, ժողովուրդ, մենք այս պահին ունենք 1000 հետևորդ Facebook-ում, մեր նպատակն է գոյատևման հմտությունները ոնց որ մարդիկ սովորեն, մենք ինչ ենք արել մինչև հիմա, ինչ ունենք մենք հիմա, ասենք ունենք մի հատ վիդեո, բայց արդեն գործում ենք օրինակ մի տարի, թիմում ունենք սենց կամ թիմ չունենք, մի խոսքով սենց հստակ կետերով նշում եք ինչ ունեք դուք հիմա, հա, երբ որ դուք նշում եք, արդեն հաջորդ քայլը ուզում հասկանում եք դուք ուր եք ուզում գնալ, ասենք գոյատևման հմտությունները ասում է ժողովուրդի, գոյատևման հմտությունների թիմը ասում է, ես ուզում եմ, որ այնքան ուժեղանա գոյատևման հմտությունները, որ ոման պատվիրակի այդ դասընթացը ոմա մասնաճյուղերում գոյատևման հմտությունների թիմը իրականացնի, այտենց ուժեղ մասնագետներ ներգրավեն, կամ չգիտեմ, այնքան եմ ուզում ուժեղանեմ, որ ոման իմ էջից կիսի այդ հմտությունների գաղտնիքները, այսինքն դուք պետք է մի հատ ձեր համար այդ վերջնակետը որն է, հասկանաք որն է ու դա սահմանեք, հա։ Մյուսը, ինչպես հասնել վերջնակետին ու ինչ անել հասնելու համար։ Օրինակ, չգիտեմ, երբ որ որոշում ա գոյատևման հմտությունները, որ պետք ա ինքը այն մակարդակի աճի, որ ոման պատվիրակի իրան մասնաճյուղերում անել գոյատևման հմտությունների դասեր գումարով, ինչպես պետք ա հասնի, պետք ա մասնագետներ ներգրավի, պետք ա ուժեղացնի իրա PR-ը, պետք ա
բան լինի, չգիտեմ, համագործակցի, ասենք CIA-ի հետ կամ մյուս այլ կազմակերպության հետ, այսինքն դա ինչպես հասնելն է, հա, բայց ինչ անել հասնելու համար, դա արդեն վերջնակետն է, դա նույն գործողությունների պլանն է, որ դու գերամսյակային գործողությունների պլան եք գրում եք, դա նույն ինչ անելն է, հա, հստակ մանրամասն գրում եք ինչ պետք է անեք, օրինակ չգիտեմ, Նարեկը պետք է գնա խոսա CIA-ի տնօրենի հետ, ասի մենք սենց բան ենք ուզում անենք, ուզում ենք համագործակցենք միասին, դա ինչ անել հասնելու համար. Այսքանի վերաբերյալ ունեք ինչ-որ հարցեր ժողովուրդին։ Եթե ինչ-որ բան անհասկանալի լինի երեխեք, կասեք, որովհետև ես չի էլի, որ ես ամեն ինչը իմացել եմ, եսի փորձի արդյունքում ա ձևավորվել իմ մոտ, կոնկրետ արմատում, մեմում, ունեցած փորձի արդյունքում։ Ինձ գայն ասեն կներես, երբ որ ինձ գայն ասեն ռազմավարություն գրել, բան կասել լավ չես ինչ ռազմավարություն, ես սենց կարում եմ գործանեմ ինձ հերիքա, ասեմ այս։ Կա հարցեր։ Չէ, շարունակի, լավ, լավ։ Ժողովուրդ, հիմա այստեղ նշվեց, չէ, ինչ հարցեր պետք է պատասխանենք, որ հասկանանք ոնց են գրում ռազմավարությունը։ Հիմա այս հաջորդ սլայդները մանրամասնել եմ, օրինակ, որտեղ ենք մենք հիմա ի տակ, կոնկրետ ինչ պետք է անենք, որ հասկանանք մենք ուր ենք հիմա։ Սենց ինչ-որ մասնագիտական տերմինն է, SWOT վերլուծությունը, ինքը հայերեն կոչվում է ուժեղ և թույլ կողմեր, հնարավորություն ու ռիսկեր։ Ու նայեք, ժողովուրդ ոնց ենք անում։ Ուժեղ և թույլ կողմերը գրում ենք բանը, թիմի ներսի ուժեղ և թույլ կողմերը։ Այսինքն գրում ենք ու հետո այնտեղ տեսեք բացել եմ այստեղ կոնկրետ ինչերի ուժեղ և թույլ կողմերը պետքա գրենք։ Պետքա գրենք մարդկային ռեսուրսների, դա թիմի անդամներն են։ Եթե ծրագիրը բիզնես, ծրագիրը ֆինանսական, եթե բիզնես չի, նաև նորից էլի ֆինանսական պետքա գրվի։ Ծառայությունել մատուցելու կարողություն, արտաքին աշխարհի հետ հարաբերություններ, սրանք կոնկրետ պետքա գրվի, օրինակ էլի վերցնեն գոյատեման հմտությունների վրա։ Օրինակ գոյատեման հմտությունների ուժեղ մարդկային ռեսուրսները, որ մասով է ուժեղ։ Ասենք թե իր թիմում կա ՈՄԱ-ի կողմից մարդ, ով որ կոնկրետ մասնագետ է գոյատևման հմտություններում, հա, թույլ մարդկային հմտություններից է, ասենք թույլ կողմը, հա, ոչ թե մարդկանություն, այդ թույլ կողմն է գոյատևման հմտությունները, որ օրինակ լավ գրաֆիկ դիզայներ չունի, լավ վիդեոմոնտաժող չունի։ Հաջորդը ֆինանսական մասով, կոնկրետ ինքը իր ամբողջ հնարավորությունը թույլ է ֆինանսական մասով, որտեղ ինքը չի կարողանում իր հմտությունները դեռևս մոնետիզացնի, հա, այսինքն ուժեղ և թույլ կողմերը, երբ որ գրում ենք ծրագրի, գրում ենք թիմի ներսի ուժեղ և թույլ կողմերը, ոչ թե բանը համագործակցությունների ժամանակ ուժեղ և թույլ կողմերը, այլ թիմի ներսի, ինչ ունենք մենք հիմա։ Իսկ հնարավորություններ և ռիսկերը որ կա, հնարավորությունները և ռիսկերը, այս սա պետք է արդեն գրենք երեխեք թիմից դուրս հնարավորությունները ու ռիսկերը, օրինակ ինչպիսի հնարավորություններ ունի գոյատևման հմտությունները զարգանալու համար, ոնց որ ասի գրում ենք, հնարավորություն ունի համագործակցել տարբեր ռազմամարզական կազմակերպությունների հետ, ինչպիսի ռիսկեր կա, ռիսկեր կա, որ չի կարա օրինակ իր ծառայությունները մոնետիզացնի, փող աշխատի, որովհետև բան չունի, մասնակետ չունի իր թիմում, ու նման ռիսկեր։ Այս առաջին կետի վերաբերյալ ունեք ինչ-որ հարցեր, ժողովուրդ։ Կամ ռիսկեր կա, որ իր թիմը ծրված է եւ անհրաժեշտության դեպքում չի կարողանալու հավաքվել միտեղ ու կոնտենտ ստեղծել։ Ենթադրենք իրանց նկարողը, չգիտեմ, Վարդենիսում ապրում, իսկ լավագույն գործընկերները հրազդանում են։ Օրինակ եմ ասում, այդ պիտի օրինակ մի կետով գրես, ռիսկը այնա, որ թիմը ծրված է, ինչը բանը արդեն բարթացնում ամեն ինչ, էլի։ Եվ նույն ժամանակ այդ նույն թիմից ծրված լինելը կարելի է հնարավորություն դիտարկել, ամեն մեկը միտեղ դուրս կգա տեղացի փորձառու հրանգիշների վրա, օրինակ եմ ասում, էլի։ Ամեն ինչին պետք է ասես մտածելով մոտենալ։ Ու գիտեք ինչն է կարևոր, ամենակարևորը ռազմավարության մեջ, երբ որ դուք գրում եք այդ ամեն ինչը թղթի վրա, ինձ կգրվի, ես էլ չէի ճակել, որ տենց է իրականում։
երբ որ գրում եք ամեն ինչը թղթի վրա, կամ Excel-ում որտեղ որ կնի, որ աշկիտ առաջ ունենում ես, օրինակ, sense ռիսկեր կա։ Ուղղակի sense արագ-արագ սկսում ես մտածել, ոնց կարաս ռիսկերը վերացնես։ Իսկ երբ որ դու օթի մեջ ես մտածում, ուղղակի մտքովը դասում ես, որ այ sense ռիսկ կարա լինի, դու չես ֆիքսում այդ ռիսկը իրականում, ու sense կողքով անցնում ես։ Բայց երբ որ դու տեսնում ես, որ իրոք sense ռիսկ կարա լինի, sense ուղղակի մտածում ես, ոնց կարա էլի այդ ռիսկի տակից դուրս գա։ Ու տես մայսյա ոնց որ օրինակ բերես, տենց կարում ես ռիսկը բանանես, կանխես կամ տարբերակ մտածես, որ ռիսկը չլինի, էլի։ Հիմա որտեղ ենք մենք հիմայում, ներառում ենք նաև բանը, շահագրգիր դաշտի վերլուծությունը։ Ովքեր են էլի այդ շահագրգիր մարդիկ, որ պետքա հետևեն կամ աշխատեն բանի գոհետևան հմտությունների հետ, ժողովուրդ։ Հստակ նշում եք, բաժանում եք ըստ կատեգորիաների՝ գաղափարակից մարդիկ, գործընկերներ, մրցակիցներ, համագործակիցներ, աջակից կառույցներ ու մարդիկ։ Երբ որ դուք ըստ կատեգորիաների բաժանում եք, հստակ նշում եք կազմակերպությունների մարդկանց անուններ, որը ձեզ օգնելու է կոնկրետ իրանց հետ հստակ աշխատանք տանել։ Օրինակ գաղափարակից մարդը Մայիսը ու բանը, ռիպատրիարխի Հայկը, չէ, Հայկը գործընկեր կարա համարվի այս դեպքում ռիպատրիարխը։ Գաղափարակիցը Մայիսը, դնում եք մայիսի հետ աշխատում եք, մայիսի կապերը օգտագործում եք, որ գոյատևման հմտությունների ձեր բանը, նյութերը հստակ թիրախների հասնի, որտեղ գաղափարակից մարդու շրջապատը եւս նման գաղափարակից մարդիկ են էլի լինելու։ Գործընկերը նշում եք էլի այնպես մարդկանց, որոնց հետ դուք կարաք համագործակցեք։ Չէ, գործընկերն ու համագործակիցը մի քիչ տարբեր են իրականում։ Բայց ամեն դեպքում մրցակիցներին էլ է կարևոր նշել, ինչ մրցակցային առավելություններ ունեք դուք ու ինչ ունեն, կամ արդյոք շուկայում կա բացի գոյատևման հմտություններից այլ նման կազմակերպություններ, ծրագրեր, որոնք նման բաներ են իրականացնում։ Պետքա մի հատ ուսումնասիրեք, հասկանաք ինչով եք դուք առավել, ու այդ առավելով դուք սկսեք առաջ գնել։ Եթե դուք առավել եք կոնկրետ PR-ի մասով, կնայեք, ասեմ PR, եթե դուք առավել եք կոնկրետ ներկայացնելու մասով, դուք հստակ կարողանում եք սոցիալական հարթակներում շատ մատչելի ներկայացնեք գոյատևման հմտությունները, որը իրական շատ բարդ բան է, դուք ուրեմն պետքա ձեր ամբողջ էներգիան դնեք դրա վրա, որ դուք դրանով առաջ գնաք։ Եթե դուք չեք կարողանալու լավ մասնագետներով, օրինակ, համագործակցեք այս նոր բացված ինչ-որ կազմակերպության հետ, որը ալպինիզմի դասեր է տալիս, ասենք, կամ գոյատևման հմտություններ անում, եկեք դուք ձեր էներգիան այս բան ուղեք այն նրա վրա, ինչով որ դուք ուժեղ եք, էդի արեք, ու զուգահեռ այն մյուսը արեք, բայց առաջնայինը ոնց որ ձեր անելիքները պետքա բաժանեք առաջնային ու երկրորդային։ Առաջնայինը արեք այն, ինչը որ դուք լավ եք անում, երկրորդայինը արեք այն, ինչը որ ձեզնից լավ անող կա։ Սենց էլի։ Այս երկրորդ կետի վերաբերյալ ունեք ինչ որ հարցեր, ժողովուրդ։ Մայիս, կամ դու ունես ինչ որ բան ավելացնելու։ Այ ու երրորդ ամենակարևոր կետը, ժողովուրդ, նայեք, ինչքան էլ ասում ենք համակարգային աշխատանք, ծրագրերի, թիմերի, բանը, կառույցների, ծրագրերի հիմքում մարդիկ են, այդ համակարգի աշխատաստողը հենց մարդիկ են, ու ամեն ինչ պետք անենք, որ այդ մարդիկ նախ լավ աշխատեն, որ համակարգը ինքը հենց ինքը իրանով առաջ գնա։ Եթե թիմի հիմքում ընկած մարդիկ մասնագիտացում չէ, իրանց հմտություններով թույլ են, երբեք համակարգը լավ չի աշխատելու։ Ես կարամ էլի օրինակներով վերեմ, օրինակ, հա, գոյատևման հմտություններով Նարեկ ասում է, որ ինք արդեն թիմ ունի, ընտիրա թիմը կանի, բայց երբեք թիմը չի անելու, ասեմ խի, որտեղ թիմը չունի համապատասխան հմտություններ, որ դա անի, ու բզիչ չունի թիմին, հա, բայց երբ որ թիմը ինքը, օրինակ, թիմում լինեն մարդիկ, ովքեր sense լավ գրաֆիկ դիզայն են անում, ու կարիք չլինի իրանց բզելու այն մասով, որ, չգիտեմ, ասենք, նկար եք սարքում, այստեղ իրենն ընդդեղ, այլ ինքը իրա քթածակով այդ ամեն ինչ անում, հա, երբ որ տենց մարդիկ են հավաքում թիմում, արդեն համակարգը իրոք ձևավորվում է ու ինքն իրեն առաջացնելու է, բայց երբ որ դու մի քիչ ոչ լավ հմտություններով մարդկանց ես բերում ու իրենց վրա ներդրում չես անում, քո համակարգը չի աշխատելու, ոնց որ ավտոն պատկերացեք նույն համակարգը, նույն գոյատևման հմտությունները, ոնց որ ավտոն փչանա, չէ, ավտոն կանգնի ու սարքելու համար դուք բերեք, դնեք ոչ թե թազա բան սարք, այլ մոտոր, այլ բերեք դնեք ինչ որ փչացած մոտոր, հա, ու այդ ավտոն առաջ չի
գնալու, որովհետև դու չես ուզում գումա գրպանից այդ փոխանես դնես այդ մոտորը սարքելու վրա։ Ու չգնալու այդ ավտոն։ Հիմա ասածս ի՞նչ է։ Այս երրորդ կետը ամենակարևոր կետն է։ Պետք է մի հատ նստել ու հասկանալ, ովքեր կան թիմի կազմում, ինչ հմտություններ ունեն ու ինչ ներդրում է պետք անել թիմի անդամների վրա, որ իրանք տան մեր ուզած արդյունքը։ Եթե դու թիմի անդամների վրա ներդրում չես անում, չես նպաստում, որ իրենց հմտությունները զարգանան, քո ծրագիրը առաջ չի գնալ ու երկարաժամկետ չի լինելու երեխեք, որտեղ պահա գալու, երբ որ այդ ընդհանրապես հմտությունները ինքս իրանք սպառվող են, չէ՞, պահա գալու, որ այդ հմտությունը մարդու սպառվի ու էլ ինքը չջոկի ինչ պետք անի, ոնց պետք անի, չկարող ոնա էլի անել։ Դրա համար ամենակարևոր կետը, որ թիմով նստեք, երեխեք ձեր ծրագրերի շուրջ, հասկանաք, ինչ ունենք, ովքեր կան հիմա թիմում ու ինչ ներդրում պետք անեն թիմը զարգացնելու վրա։ Եթե պետքա, դիմում ենք, չգիտեմ, SS կառույցներին, որ մեր մարդկանց մենթորություն անեն։ Եթե մենթորությունը արդյունավետ չի, դասընթացի ենք ուղարկում այս մարդկանց, որ իրանք իրանց հմտությունները լավացնեն։ Եթե դասընթացները օգտակար չի, իրան որոշ ժամանակով ուրիշ թիմ ենք ներառում, այդ թիմի հետ աշխատելու ընթացքում ինքը հմտություններ փորձ է ձեռք բերում, վերադարձում ենք իրան մեր թիմ, որ աշխատի։ Այսինքն պետք է ձեր ուղեղը մտածի, որ անընդհատ ձեր թիմի վրա բան անեք, էլի ժողովուրդ ներդրում անեք։ Այս հատկապես վերաբերվում է ծրագրերի ղեկավարներ, ովքեր որ իրենց ծրագրերի ղեկավարներ են, հա, համարում։ Ծրագրերի ղեկավարների առաջնային պարտականությունն է թիմի անդամների լավ զարգացնելը, որտեղ թիմի ծրագրի զարգացումը հենց թիմի անդամներից էլի կախված, ոչ ձեր կապերից է կախված, երեխեք այդքան, ոչ չգիտեմ ծրագրի անունից կամ նպատակից։ Առաջնայինը աշխատակազմից է կա, բան, սթաֆ կոչվածից է կախված, այդ ծրագրերը առաջ կգնան թե ոչ։ Եթե աշխատակազմը ինքը երեխեքը սենց բիզդրած են, մոտիվացված են, իրանք անդադ համ գործանելով համ նոր բան են սովորում, համ չգիտեմ գործ են առաջ տանում, դրանից ֆանտաստիկ թիմ ու ծրագիր չի լինելու, էլի։ Սրա վերաբերյալ ունեք ինչ-որ հարցեր։ Ես ավելացնեմ։ Հա, թիմի կարևորը, որ թիմը ունենա ընդհանուր երազանք, որը իր համար լրացուցիչ վառելիք կծառայի, այլ ոչ թե առաջին իսկ շեղող հանգամանքի դեպքում կցատկի բան, լոյալություն, ընդհանուր երազանք թիմին, այսպես ասած, սոսնձող, եւ երկրորդ կարևոր բանը, պետքա նաեւ շարունակականությունը թիմի ապահովել, որովհետեւ վերջի վերջո անընդհատ ժամանակ առ ժամանակ ինչ-որ մարդիկ միևնույնն է հեռանալու են, և պետք է արդեն այդ ժամանակահատվածում իրան փոխարինող պատրաստես, որ կայունը լինի, էլի, բան չլինի, բանը չքանդվի, մանավանդ որ կարող է այդ ընթացքում թիմը նենց խնդիր է լուծում, որ եթե այդ պահին կարևոր թիմակիցներից մեկը բացակայի, ամբողջ այդ խնդիրը վարի գնա, էլի, այդ շարունակականությունն էլ է պետք ապահովել թիմի շինարարության հարցում։ Դրանք համաձայն եմ այս հետ, հատկապես պետք է մենք ընդունենք, նայեք, երբ դիսկոմֆորտ սկսվում, ստեղծվում մարդու մոտ, դիսկոմֆորտը երբ որ անհարմար վիճակ է, իր պատկերացրածը չի լինում, դա է, էլի, երբ որ դուք պատկերացնում եք, որ օրինակ ձեր թիմակիցը պետք է մինիմում մի տարի ձեր հետ աշխատի, մեկ է պահ գալիս, որ երրորդ ամսից թիմակիցը ասում է, ժողովուրդ, ես ինձ չեմ տեսնում թիմում, ուզում եմ դուրս գամ, բայց դուք պետք է դա շատ նորմալ ընդունեք, որովհետև մարդը անդադ ուզում է աճի, ու հենց դուք էլ պետք է նպաստեք, երբ որ դուք չեք նպաստում ձեր թիմում թիմակցի աճի վրա, ենթուզիազմը, մոտիվացիան կորում այդ երեխու, ինքը դուրս է գալու, դրա համար ամեն ինչ պետք անեք, որ իրանք անընդհատ աճեն թիմում ու անընդհատ ոնց որ առաջ գնան, եթե դուք դա չեք ապահովում, համ ծրագրի շարունակականությունն է դժում, համ այդ երեխան է դժում, ով որ ժամանակ է ծախսել ձեր թիմում ներգրավելու համար։ Այստեղ մայսը հարց է գրել, մոնետիզացնելը շահութաբեր լինելն է, հա, մոնետիզացնելը դա շահութաբեր լինելն է, երբ որ դու ծրագիր ես ստեղծում ես ու ծրագրի միջոցով դու գումար ես աշխատում, այդ է, օրինակ կարամ բերեմ մոնետիզացիայի Excel-ը, բանը, երբ որ ինքը YouTube-ում դասեր է դնում, սկզնակաշրջանում ինքը դա չի մոնետիզացրել, այսինքն փող չի աշխատել, ինքը տեղադրել է, երբ որ հավաքել է մեծ լսարան, սկսել է մոնետիզացնել YouTube-ը, ճիշտ եմ հասկանում, այս YouTube-ներ չէ, գումար էր տալիս այդ վիդեոների համար, թե դիտումներից էր, դիտումներից գումարներ էր հավաքվում։ Հիմա այ
հայալեզու կոնտենտով YouTube-ում նորմալ բան չես կարա հավաքես, իսկ YouTube-ը դրա դիմաց քեզ նորմալ գումար չի տալու։ Պարզապես, երբ որ դու լցնում ես օգտակար ինֆորմացիայով, հետո այդ օգտակար ինֆորմացիան թիրախավորած տարածում ես, քո թիրախային լսարանը իրար ասելով անընդհատ սկսում է գալ այդ կոնտենտի վրա, կոնտենտը մագնիսա ծառայում, էլի։ Սկսում ես հոսք խոսք ձևավորել, հա, եւ ինչ որ պահի այդ հոսքի վրա կարողանում ես վաճառել լրացուցիչ ապրանք կամ ծառայություն։ Մենք Excel-ով հետաքրքրվողների ողջ շրջանակը կարողացանք քաշել YouTube-ի վրա։ Իրանք սկսեցին նայել մեր վիդեոները, հա գրել, հարցեր տալ եւ ինչ որ պահի շատ հանգիստ դրեցինք դասընթացներ, հա, եւ սկսեցինք գումար աշխատել։ Իսկ մարդկանց աչքերում դա երևում էր այսպես. «Ա, այս են պրոֆեսիոնալ թիմն է, որ այսքան լավ օգտակար հոլովակներ է բանում, իրանց արժե գումար տալ եւ անանել»։ Ընդհանուր առմամբ սկզբից մենք դրեցինք մագնիս, տենց էլ հենց ասում են lead magnet բիզնեսում, lead-ը գեներացնում, lead-ը հոսքն է, էլի։ Ամեն մի հատ սենց նամակը, ամեն մի հատ click-ը, ամեն մի հատ հոսքը ինքը մի հատ lead-ը կոչվում։ Lead magnet-ը ծառայեց, հա, եւ մենք այդ հոսքը հոսքի վրա կարողացանք բաներ ծառայել։ Մի հատ զուգահեռ օրինակ էլ բերեմ, եթե դու փողոցում խանութ ունես, Mighty-ի վրա հայելի դնես, ինքը կսկսի լիդեր գեներացնել։ Յուրաքանչյուր լիդը կլինի այն մարդը, ով կանգնում է հայելու առաջ եւ ասենք իրան մի հատ նայում է, բայց հենց հակած արդեն դնես, օրինակ, չգիտեմ, բանը, պերաշկիների վաճարկ, այսինքն հայելին հոսքը դանդաղացնում է, կանգնացնում է, հոսքը կուտակվում է քո մոտ, դու կարողանում ես այդ հոսքից օգտվել վրան լրացուցիչ բան վաճառել։ Էլի, տվյալ դեպքում lead magnet-ը հայլիներ, որը կարողացանք մոնետարիզացնել, դրա միջոցով մոնետարիզացնել մեր այլ ծառայությունը։ Մյուս օրինակը մոնետարիզացնելու դա բանն է, մեմի ծրագրեց, այն ծրագրերը, որոնք հիմա օրինակ շահույթ են հետապնդում, շահույթ ունեն, հա, ասենք թվային հմտությունները, երբ որ ինքը կարողանում է իր ձեռի տակ ունեցած ռեսուրսով փող աշխատել, դա հենց նույն փող բանն է, մոնետիզացնելն է, հա, ծրագիրը։ Ու շատ կարևոր է, ժողովուրդ ցանկացած ծրագիր որոշակի շրջան հետո, երբ որ ինքը արդեն իրականում կա այդքան, որ փող սկսի աշխատել, սկսի փող աշխատել, դա ինչքան էլ ասում ենք, որ սոցիալական ծրագրեր ես կոմենգում, ես ինքս եմ դա ասում, բայց հասկացել եմ, որ թիմակիցները ոգևորվում են, երբ որ իրանք տեսնում են իրանք ներդրած էներգիայի, իրանք ներդրած աշխատանքի արդյունքը փողի տեսքով, ցենց ուրախանում բան, դա իրոք տենց է, էլի։ Հիմա մեմում կան դիկա սոցիալական ծրագրեր, օրինակ անգլեն բոլորի համար նման բաները, որոնք պետքա ինքնաֆինանսավորվեն, որ ժամանակ հետո ինքնաֆինանսավորման արդյունքը կարա գնեք դասընթացավարներին, չգիտեմ, սիմվոլիկ վճարներ տալով կամ այլ տարբերակներ դիտարկելով, հա, դուք պետքա մտածեք ոնց պետքա ծրագիրը մոնետիզացնեք։ Երբ որ դուք մոնետիզացնեք ծրագիրը, արդեն էլ չեք ասի ռեսուրս չունենք, դասընթացավարը չի միանում ես, չգիտեմ, չենք կարող երեխային ոգևորենք, որ դասերի միանան։ Ես, բայց երբ որ դուք այդ սկսեք օրինակ երեխայից վերցնել, չգիտեմ, սիմվոլիկ ամսական 2000 դրամ, իրանց դասընթացին մասնակցեն համար, ու այդ գումարով դասընթացավարներին վարձատրեք կամ այլ ինչ որ բաներ անեք, ծրագիրը ինքը կենսունակ է դառնալու, ինքը շարժվելու առաջ գնա։ Չպետքա ֆիքսվել այն հիմնական մտքի վրա ու դրանով շարժվել առաջ, պետքա գրել ծրագիրը զարգացնելու համար, պետքա մեմի ցանկացած ծրագիրը իր զարգացման պլանը ունենա, ոնց է պատկերացնում իր զարգացումը, որն է այդ երազանքը ծրագրի, էլի։ Ռազմավարությունը հենց երեխեք երազանքն է, որ ոնց պետքա զարգանա ծրագիրը ու չգիտեմ կազմակերպությունը։ Մի հատ ուրիշ հարց էլ գրել, իսկ բանը, ոնց կարելի է մրցակցին համագործակից սարքել, այս իր ամենակարևոր բանն է։ Երբ որ դու հստակ գիտես, որ քո նպատակն է, չգիտեմ, նպաստել մարտունակ հասարակություն ունենալը, գոյատևման հմտությունները, օրինակ եմ ասում, մեկ էլ դու ունենում ես մի հատ մրցակից, որը քեզից ավելի հզոր է, դուք գալիս եք մի հատ սեղանի շուրջ, ժողովուրդ, ու խոսում եք, տենց դեպքեր շատ է եղել, ասում եք, եթե դու սա ես լավանում,
Արի դու սա արա, ես էս ծանեմ ու իրենք համագործակցենք։ Երբ որ ես օրինակ ունենամ պատվիրատու, որ ուզում է իր համար team building անենք, արի team building-ի օրինակ ալպինիզմի դասերը դու արա, դու դա շատ լավ ես անում։ Բանի դասերն է, գոյատեման հրտեսներն ես անեմ, ես եմ դա շատ լավ անում։ Էլի սա որպես օրինակ ոնց կարենք մրցակցին բերենք գործընկերության հարթակ։ Բայց սա մի օրինակ է, էլի պրոստը։ Լիքը օրինակներ կա, որ դու կարաք մտածեք ու դա անեք։ Ստեղ ունեք ինչ-որ բան ասելու այս քանի վերաբերյալ։ Մյուս հարցը, իսկ ռիսկի դիմելը որքանով է կարևոր։ Դե բանը, առանց ռիսկի ոչ մի ծրագիր ժողովուրդ առաջ չի գնում, ընդհանրապես անգամ ռազմավարություն գրելը ինքը ռիսկ է, իրանից ենթադրում, որտեղ դուք ասում եք, որ մեկ տարի հետո ես պետք է ունենամ, չգիտեմ, այսքան թիմակից, այսքան արդյունքները պետք է ունենամ, մեկ էլ մեկ տարի հետո գալիս է ու բան չի լինում, այդքան չես ապահովում, էլի, քո նախապես նշված թվերը, բայց ոչինչ, ոչ մեկ չի գալու ձեզ կախի, որ դուք այդքան չեք արել, դուք դրանից պրոստը պետք է սովորեք, որ պահնեք սխալ արել կամ որ պահնեք թերի արել, ու ծրագիրը շարունակեք այդ դրանք հաշվի առնելով։ Այ երկրորդ անգամ, երբ որ փորձեք, արդեն նորմալ շարունակականությունը ապահովելու եք, էլի, համ ձեր նշված արդյունքներին եք հասնելու, համ էլ ռիսկերը գնահատելու եք, կամ էլ ռիսկերը բանա շրջանցելու եք, բայց առանց ռիսկի չեք կարող ոչ մի ծրագիր անեք, էլի, ընդհանրապես ամեն ինչը ծրագրի մեջ ռիսկի դիմելով է, որ ասենք կարող է մի հատ ռիսկ կամ չգիտեմ, մի հատ ուրիշ ռիսկ կարանք ասենք, ինչ-որ մարդու հետ համագործակցություն, հայց այդ մրցակիցների, օրինակ, եթե մրցակիցների հետ համագործակցում եք, այդ եւս ռիսկ է, որովհետեւ կարող է ձեր մրցակիցը այնքան լավ գործանի, որ ձեր պատվիրատուներին քաշի իր կողմը, չէ՞։ Ասենք, չգիտեմ, գալիս են team building ուզելու ու չեն ուզում գոյատեման հմտությունները անի գոյատեման հմտությունները, ուզում են ես իմ սիան անի գոյատեման հմտությունները, օրինակ եմ, էլի ասում։ Այս եւս ռիսկ է, որը պետք է ընդունել որպես մարտահրավեր։ Հրավեր։ Պետք է հասկանալ խի է տենց ու ինչքանով է արդար, որ տենց է, միգուցե իրոք արդարը, որ իրանք ուզում են սիան անի, որտեվ սիայի մասնագետները ավելի ուժեղ են, քան գոյատեման հմտություններ, ու այս դեպքում արդեն պետք է թիմի վրա ներդրում անել, որ ուժեղացնենք, էլի, ցանկացած ռիսկ պետք է ընդունել մարտահրավեր ու դա լուծել։ Մայս հարցին պատասխանեցի։ Կամ ունես ինչ-որ բան ասելու, ավելացնելու։ Իմ հետ էս։ Հա, այստեղ հարց է, ասում եմ հարցին պատասխանեցի, կամ ավելացնել ինչ-որ բան ունես։ Ես իրականում սկիզբը լսեցի վերջին թանուր միտքը չեմ բանարել, բայց այս Sexist Club-ը ես չեմ իդեպ։ Մանեն է ինձ թվում։ Մեկ էլ այստեղ ինչ-որ բան եք գրես, սկզբից էլ նպատակեք ձել, որ մարդիկ ներգրավեք, հետո իրանց վրա պրոդուկտ վաճառեք, թե ընթացքում եք որոշել ոնց որ կարելի է վաճառել։ Հայց երևի հարցը ինձ է վերաբերվում, չէ, իհարկե ընթացք, իհարկե ի սկզբանե որոշել ենք մեծացնել մեզ ճանաչողների շրջանակը, դիրքավորվել մարդկանց ուղեղներ որպես էքսպերտ, փորձագետ, մեծացնել է տրաֆիկը հոսքը եւ այդ հոսքի վրա վաճառ կանել։ Այսինքն մայիսը մի հատ դիրքը, որ խոսում ես, բարձր է լսում, այնի հիմա ցածր է։ Այս նոթբուքից հիմա լսվում է, ախեք։ Նույնն է։ Իսկ հիմա չտեսվեց, երևի կդեսվեց։ Իսկ հիմա։ Իրականում իմ մոտ նորմալ է։ Հա։ Այստեղ բան էի ուզում ասել, մտքիցս թռավ։ Հա, գիտեք որն է եղել մայիսը, սկզբից երազանքա ունեց, ոչ թե երազանքա, այլ այսպես երկարաժամկետ առումով մտածել եմ, որ ես վերջում պետք է մոնետիզացնեմ ես իմ բան հմտությունները, էլի։ Ինքը սկզբում ամեն ինչ չի արել, որ մոնետիզացնի, ընթացքում է այդ եղել, էլի, ինձ չի երեխեք, որ դուք ծրագիր եք գրում ու սկզբից պետք է հենց դնեք փող աշխատեք ծրագրով, չկա տենց բան, ընթացքում դուք փորձ պետք է ձեռք բերեք, նախ առաջին պետք է փորձ ձեռք բերեք, ոնց շփվել պատվիրատուների կամ չգիտեմ մասնակիցների հետ դասընթացի, երբ որ դուք կեփվում եք այդտեղ, արդեն հասկանում եք, որ դուք այն որ ձուկը ջրում եք զգում ձեզ այս ոլորտում, արդեն այդ ժամանակ արդեն
ռիսկ կլինի, բայց նաև շատ լավ կլինի, որ փորձեք գումար աշխատել այդ ոլորտում։ Վստահեմ թվային հմտություններն է դա ցեղավ, չէ՞։ Սկզբում YouTube-ն վիդեոները եղավ, երեխեքը սկսեցին համ խոսել, համ բացատրել իրենց իմացածը, տեղադրել YouTube-ում դիտորդ հավաքել SSN, մեկ էլ ցած մտածեցին, որ կարելի է, չգիտեմ, այս ամենը եթե YouTube-ով են անում, դնեն դասընթացով անեն ու գումար աշխատեն, էլի։ Այսինքն իրենք app-ին ինչ որ շրջան հետո նոր գումար աշխատեցին, դա շատ կարևոր է։ Եթե դուք ուզում եք վրցակից լինեք շուկայում, դուք պետք է նախ մի հատ app-վեք, դուք փորձ ձեռք բերեք, հետո նոր դնեք փող աշխատեք։ Նա չի ելի, որ ինքնակոչներ լինեք շուկայում, ասեք ես, չգիտեմ, SSS ծրագրի բան, ծրագիրն եմ իրականացնում, ու ես պետք է SSS արդյունքներին հասնեմ, հիմիկվանից այսօրվանից սկսեմ փող աշխատել, չկա տենց բան, պետք է փորձ ձեռք բերել, փորձի հիման վրա հետո փող աշխատել, որովհետև աշխարհում ընդհանրապես ամենտեղ գնահատվում է փորձը։ Երբ որ դուք դա գնաք ինչ-որտեղ աշխատելու, ձեր չեն ասել ու ժողովուրդը բացեք, տեսնեմ դիպլոմը որտեղ է սովորել, ինչ մասնակետ են, քեզ ասելու են քանի տարվա փորձ ունես ու ինչ ոլորտում, էլի, ասել են դու արդյոք փորձ ունես ծրագրերի կառավարման, որ հիմա էլ չգիտեմ դիպլոմիտ մեջ գրացած ծրագրի կառավարիչ կամ նման բան, էլի, այսինքն ամեն ինչ փորձեք փորձով համեմել, հա, ճաշի աղը պետքա լինի դա փորձը։ Ունեք հարցեր, թե անցնեմ առաջ։ Ցորտը չունեք։ Ռազմավարություն գրելու առաջին կետը, ոնց որ ասացի, այս հարցերին պատասխանելն է, երբ որ դուք այս հարցերին պատասխանում եք, հասկանում եք, որտեղ եք դուք վաբշե, արդեն անցնում ենք հաջորդ կետին, հա։ Ահա, ուր ենք ուզում գնալ, այս ուր ենք ուզում գնալը ռազմավարության երեխեք հիմքն է։ Ուր ենք ուզում գնալի մեջ մտնում է երեք բան՝ ծրագրի տեսլականը, առաքելությունը, նպատակը։ Տեսլականը էտի այնա, այն վերջնակետն է, վերջնարդյունքն է, դուք ինչ եք ուզում, էլի ծրագրով ծրագիրը ինչ պետք է անի։ Սա գրել եմ, որն այն ցանկալի վերջնակետը, որին ուզում ենք հասնել։ Օրինակ, չգիտեմ, գոյատեման հմտությունները ուզում ենք, որ գոյատեման հմտությունները նպաստի Հայաստանի բոլոր մարդկանց բան լինելուն, անվտանգ լինելուն, օրինակ եմ էլի ասում, այսինքն որնա ձեր այդ վերջնակետը, կամ անգլեն բոլորի համարի վերջնակետը, այն ամտեսլականը, դա որ Հայաստանի ցանկացած երեխա իմանա անգլերեն լեզու, հասկանալի էր տեսլականը որն է։ Ես ինքս իմ հետ եմ խոսում։ Հա, ըհը։ Որ հասկանալի չլինի, ասեք, ասեք։ Ես տեսլականը օրինակ է, եթե մեր ծրագրի վերով բերենք, ինքը լավ տեսլական է իականում, բայց մի քանի տարիների բան է, միտես կարող։ Ես էսի պրոստ օրինակ, դե նայեք, ամենասկզբում ախր մոռացի ասի։ Ռազմավարությունը երեխեք, դա մի տարվա համար չեն գրում։ Ռազմավարությունը ամենակիչ 3 տարվա համար են գրում, ու հետո գրում են 5 տարվա համար, 10 տարվա համար կամ 20 տարվա համար։ Այսինքն ես կարամ պետություն կառուցելու օրինակով բերեմ, երբ որ դու պետություն ես կառուցում, դու չպետք է 3 տարվա համար գրես քո ռազմավարությունը, դու պետք է գրես 20 տարվա համար կամ 30 տարվա համար, որ քո բոլոր քայլերը գնան նրան, որ դու 30 տարի հետո ունենաս քո այն իսկ բանը նշած պետությունը կամ ծրագիրը։ Երբ որ դու ծրագիր ես գրում ժողովուրդ, ճիշտ կլինի ոչ թե 3 ամսվա ծրագիր գրել, այլ ծրագիրը գրել 3 տարվա կամ 5 տարվա համար, որ դու տեսնես, էլի հստակ ուր ես գնում 3 տարվա արդյունքում դու ուր ես հասնելու։ Այս էլ ռազմավարություն գրելու տարիները, այս տարիներն եմ ասում, ռազմավարություն գրելու ձևաչափը, գրում են 3 տարվա, 5 տարվա, 10 տարվա, 20 տարվա համար, երկարաժամկետ, ինչքան հնարավոր է երկարաժամկետ, հետո երբ որ դու գրում ես 3 տարվա համար, էդի քիչ-քիչ բացում ես, օրինակ նայեք, տեսլականը դու գրում ես օրինակ 5 տարվա կտրվածքով, որ 5 տարի հետո SSS բաներն ես անելու, բայց նպատակը մարտավարությունը, երբ որ դու գրում ես փոքր նպատակները, այսպես կոչված, դրանք դու կարաս գրես, չգիտեմ, 6 ամսվա կտրվածքով, 3 ամսվա կտրվածքով կամ մի տարվա կտրվածքով, էլի։ Դից փոքր-փոքր փոքրացնում ես։ Հիմա մենք մեմի ծրագրերը իմ կարծիքով ճիշտ կնի ոչ թե գել 3 տարվա համար,
չգիտեմ, խի ինձ թվում նախ պետքա փորձել 1 տարվա համար գրել, այստեղ կարաք ինձ հուշեք, արդյոք ճիշտ եմ թե չէ։ Օրինակ մասնաճյուղերի ծրագրերը, ռազմավարությունները մենք գրում ենք 1 տարվա համար։ Տեսնենք մի հատ արդյոք կարողանում ենք ըստ նշված բաների առաջ շարժվել թե ոչ, հետո նոր մի հատ ավելի մեծ ռազմավարություն գրենք, որտեղ մենք ամեն դեպքում հիմա պիլոտային փուլում ենք, փորձարարական ոնց է կոչվում, փորձվող փուլում ենք, էլի մի հատ տեսնենք արդյոք ծրագրերը երկար ժամկետ կարող են իրանց կարողություն ապահովեն, շարունակականություն ապահովեն, թե ոչ։ Դրա համար իմ կարծիքով ճիշտ կլինի մեմի ծրագրերի համար ի սկզբանե այս պահին գրվի 1 տարվա համար բան, ռազմավարական պլան։ 1 տարվա կտրվածքով, չգիտեմ, տեսլական օրինակ։ Չնայած տեսլականը ավելի երկար ժամկետ պետքա գրվի, բայց այստեղ պետքա մի քիչ ինչ 1 տարով ավելի լավ կլինենի մենք փորձ ձեռք բերենք։ Հա մի հատ փորձեք, հետո նոր արդեն երկարաժամկետ, երբ որ հետո գիտեք ինչն է կարևոր, երբ որ դուք այս 1 տարվա համար գրեք, մի հատ 1 տարի գործեք, այս 1 տարվա ընթացքում կարող է ծրագրերը մի մասը փակվի, մի մասը լրիվ ուրիշ զարգացման ուղղություն ձեռք բերի, որը ֆորս մաժորային իրավիճակ է, որտեղ ռազմավարությունը գրում են, որ այդ ռազմավարությամբ առաջ գնա, ոչ թե շեղվի իր գործունեությունից, այլ հստակ գործունեությամբ գնա։ Եթե դուք շեղվեք ձեր գործունեությունից, ուրեմն չեք հետևել ռազմավարությունը կամ մի քիչ խալ է գրել։ Չգիտեմ։ Ամեն դեպքում պետք է մի հատ փորձել 1 տարվա համար 1 տարի գործունեություն ծավալել, հետո նոր այն որ հստակ թիմը լինի, այդ ժամանակ արդեն նստել ու սենց հետո հստակ ձեր պատկերացումներն էլ լինեն ծրագրի վերաբերյալ, նստել ու երկարաժամկետ բան անել, որովհետև մեմի ծրագրերի մեջ դա նորմալ է իրականում, չենք քննում, բայց ծրագրերը էմոցիայի տակ է ստեղծվում, դա շատ լավ է, բայց դրա իրագործումը էլի էմոցիայով է լինում, որը մի քիչ սխալ է։ Նայեք, ծրագիրը պետք է ստեղծվի էմոցիայի տակ, պետք է ասես ոգևորված բան է ծրագիրը ստեղծես, բայց իրագործման փուլում պետք է մի քիչ էմոցիան իջացնես ու մի քիչ արդեն այն իրականության զգացումը բարձրացնես քո մոտ, թե ոնց պետք է անես էլի ծրագիրը, թե չէ եթե դու մենակ էմոցիայով փորձես ծրագիրը իրականացնել, ինքը անընդհատ բան արնելու, ոնց որ կանգ ա, ասենք ստոպ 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 առաջ գնալի ա, շատ դանդաղ առաջ գնալու, սահուն չի գնալու, էլի։ Հիմա ոնց որ ասեցի, երբ որ այն առաջի կետը գրում ենք, որտեղ ենք հիմա, երկրորդ կետը, որը ռազմավարության են հիմքն ա, առաջի կետը գրում ենք, երկուսի մեկ կետով, հա, այսպես կոչված, մեր ծրագրի տեսլականը։ Մենք ուրենք ուզում գնանք, որնա մեր նպատակը, օրինակ մեմի նպատակ եմ ասում, որնա մեր տեսլականը, օրինակ մեմի տեսլականն է, ունենանք կրթված գիտակից քաղաքացիներ, զարգացած սերունդ ու անվտանգ Հայաստան, այսինքն ոնց է ձևավորում տեսլականը։ Գիտակից քաղաքացին նպաստում է, որ սերունդը զարգացած լինի, զարգացած սերունդը նպաստում է, որ Հայաստանը անվտանգ դառնա։ Մենք տենց բան ենք ուզում, հա։ Հիմա պետք է նստել ծրագրերի համար հստակ նշել, օրինակ լինել հերո մի անգլ ծրագրի տեսլականը կամ անգլենը բոլորի համար տեսլականը որն է, անգլենը բոլորի համար տեսլականը, որ օրինակ եմ ասում, դա դուք պետք է լի ասեք երեխեք, Հայաստանի բոլոր երեխաները զինված լինեն անգլերենի հմտություններով, ունենան իմանան անգլերեն, հա, ու նման մի բան, պետք է հասկանաք, որնա ձեր վերջնակետը, տեսլականը որնա։ Ծրագրի առաքելությունը, ծրագրի առաքելությունը գրելու համար հետո կասեմ ինչի է պետք, հիմա կասեք սրանք թիթիզ բաներ են եւ այլն, իրական թիթիզ բաներ չեն, եթե սրանք չի լինում, հեսա կասեմ ինչ ա լինում։ Որն է ծրագրի առաքելությունը, առաքելությունը գրելու համար պետք է պատասխանենք այս հարցերին, ժողովուրդ, ով ենք մենք, ինչ ենք անում, ինչպես ենք անում, ում համար ենք անում, ինչու ենք անում, ինչով ենք մենք ունիկալ։ Առաքելությունը պետք է լինի ձևակերպված լինի մոտավորապես այստեղ, այսպես։ Մենք նպաստում ենք օրինակ մարդկանց մոտ գոյատե ման հմտությունների զարգացմանը, հանուն օրինակ անվտանգ Հայաստանի։ Պետք է առաքելությունը, երբ որ գրեք, պարտադիր հանունը լինի, որովհետև երբ որ մարդը տեսնում է հանուն ում, իր համար այդ հանունը իր վերջնակետն է, էլի, ինքը մոտիվացվում է, օրինակ մենք խենք մեմով այսքան sense մոտիվացված գործան, որտեղ մայիսը մեզ անդադար ասում է, երեխեք, եթե մենք ոմեն գյուղում ունենանք
բաներ, չգիտեմ, առաջնորդներ, մենք Հայաստանը փոխել ենք, աշխարհն ենք փոխելու, չգիտեմ, մենք գյուղերը զարգացնել ենք, այսինքն հանուն Հայաստանի ենք մենք սա անում, էլի այս ամեն ինչը, հիմա դուք էլ պետք է հստակ նշեք ձեր ծրագիրը ինչին է նպաստում ու հանուն ում է դա լինում, ու մեկ էլ ծրագրի նպատակը, ծրագրի նպատակը էլի կարամ մեմի վրա բերեմ. Օրինակ մեմի նպատակն է երեխեք ստեղծել ապակենտրոն առաջնորդների ապակենտրոն ցանց, որը կնպաստի բանի ընդհանուր մեր գաղափարի իրագործմանը, գաղափարը դա հարինը նպաստելու, նա անվտանգ Հայաստան, նա դրա իրագործմանը, հիմա ծրագրի նպատակը գրելու համար պետք է մենք հասկանանք ընդհանրապես ինչի համար ենք ծրագիրը անում, ինչի միջոցով ենք, առաջինը ինչի միջոցով ենք անում, այսինքն գոյատևման հմտությունները պետք է ասի, ես մասնակետներ եմ ու բան անում, օրինակ եմ ասում, էլի սա, ես մասնակետներ եմ վերապատրաստում, որոնց միջոցով նպաստում եմ, չգիտեմ, այս բան ոնց էր կոչվում, մարտունակ հասարակության ձևավորմանը, ընդհանուր հասկանալի էր նպատակը ինչ արյանց ենթադրում. Ես փորձում եմ մեմի ծրագրերի շուրջ ես ամեն ինչը ճիշտացած ձևակերպեմ, որ մի քիչ ավելի սենց բան լինի, շուտ ընկալվող լինի, բայց չգիտեմ ինչքան է ընկալվելի, ասեք։ Այստեղ, բայց չեմ տեսա, այստեղ ինչ-որ բաներ եմ գրել, նայեք, որն է ծրագրի նպատակը, որ ավելի հեշտ հասկանաք ոնց պետք է հասկանաք ծրագրի նպատակը որն է, պետք է պրոստը այս հարցերին պատասխանեք, որևէ բանի միջոցով, որևէ բանի զարգացում կամ ստեղծում ապահովելն է ծրագրի նպատակը համարվում, անգլեն բոլորի համարը, անգլենի դասերի միջոցով ապահովումը նրա ստեղծումը, չգիտեմ, անգլալեզու, անգլալեզու, անգլերեն խոսացող հայերի ցանց, օրինակ եմ էլի ասում, ինքը էի դա ստեղծում, կամ չգիտեմ, անգլենի միջոցով, կամ լինել հեռու մի անկյունը, բան անում, ինչ ինքը ինչի միջոցով անում, որ մի քիչ հուշեք, ինքը ստեղծում է հյուրատների ցանց, չէ, լինել հեռու մի անկյունը, կամ նպաստում է հյուրատնային բիզնեսի զարգացմանը, բայց ինչի միջոցով է դա իրականացնում, այդա պետք է մի հատ նստեք ու մտածեք։ Սլայդը կտրամ ադրեշտ։ Ինչ նա անարեք։ Նույն բանն է ես։ Ահա, հիմա առաջին կետով գրում ենք որտեղ ենք հիմա, երկրորդ կետով ուր ենք ուզում գնանք, հիմա երրորդ կետով ինչպես պետք է հասնենք վերջնակետին։ Ոնց որ ասեցի, երբ որ մենք գլոբալ գրում ենք, օրինակ գրում ենք տեսլական առաքելության նպատակը, հետո պետք է կազմենք դրա մարտավարությունը, մարտավարությունը դա նույն գործողությունների պլանն է, պետք է գործողությունների պլանը բաժանենք, հիմնականում այս երեք տեսակի են բաժանում, բայց կախված ծրագրից պետք է տարբեր բաժանումներն են, պետք է բաժանենք բովանդակային, օրինակ գոյատևման հմտությունների ու անգլերեն բոլորի համարը միանշանակ բովանդակային պետք է գործողությունների պլան ունենա, ինչ այրանց ենթադրում բովանդակայինը, այսինքն, երբ որ դուք ունեք անգլեն բոլորի համար ջան, ունեք զրո խոսացող, զրո լևել անգլեն իմացող երեխեք, ուզում եք իրանց հասցնեք A2, դուք հստակ ինչ ծրագրով պետք է դա իրականացնեք, օրինակ ծրագրի ընթացքում երեխան ինչ պետք է սովորի ու ինչի պետք է հասնի, դա բովանդակայինն է, կամ գոյատևման հմտությունները, եթե մենք ունենք հասարակություն, Նարեկ ջան, որ հեռու գոյատևման հմտություններից ինչպիսի բովանդակություն պետք է իրենց մատուցենք, ինչպիսի նյութեր, որ իրենց հասկանալի լինի, միգուցե մեր բառապաշարը իրենց հասկանալի չի, միգուցե իրենց բառապաշարը պետք է մատուցել այդ ամենը, որոնց մեջ ռուսերեն բառեր կան, չգիտեմ, նման բաներ, որ իրենք հասկանան, այսինքն պետք է կազմել գործողությունների պլան, կոնկրետ ոնց ենք առաջինը, հա, բովանդակային մասով ոնց ենք մենք ծրագիրը իրականացնում, մյուսը կազմակերպչական հատվածն է, կազմակերպչական հատվածի մեջ երեխեք մտնում է օրինակ բանը, դասընթացների կազմակերպումը, քանի թիմ պետք է լինի, քանի տեխնիկական պատասխանատու, քանի համակարգող, այսինքն արդեն նման կազմակերպչական հարցերով է գործողության պլանը մշակում, ես վերջում կարամ ցույց տամ մեմի բանը, գործողության պլանը, որ մոտավոր հասկանաք ոնց պետք է էլի կազմեք այդ ամեն ինչը, որտեվ սենց մի քիչ հեշտ է թվում, բայց մի հատ պետք է նստեք երկար մտածեք, ու մյուսը PR SMM եմ գրել,
ցանկացած ծրագիր պետքա ճիշտ մատուցել, ոչ թե ծրագիրը պետքա heavy PR SMM-ի վրա, դրա համար մի երրորդ կետով եմ գրել, այլ ծրագրի մատուցումը, ծրագրի արդյունքը, ծրագրի, չգիտեմ, SMM-ը փուչիկն է, էլի, երբ որ ընդակություն չկա։ Հա, հա, ահա։ Երբ որ չկա, այսպես ճիշտ ասեցա, նույն փուչիկն է։ Ընդակություն կա, PR կա, կազմակերպչական չկա, դա բարդակն է։ Բանը, հիմա պետքա դուք PR SMM-ով, այդ Facebook-ով, տարբեր լրատվականներով ներկայացնեք ժողովրդին արդյունքն ու ազդեցությունը, օրինակ, բայց ռեալ արդյունքն ու ազդեցությունը, ոչ թե ասեք դուք ինչի եք ուզում հասնել, այլ դուք միջի մա ինչ եք արել, ինչ արդյունք ու ազդեցություն եք հասել։ Երբ որ ես հիշում եմ մասնաճյուղերի հետ մենք ժողովներ ենք անում մեմի, ասում եմ, երեխեք 3 ամսվա ընթացքում դուք ինչ եք արել, երեխեքը չեն ասում ինչն արել, երեխեք ասում են ինչ են ուզում անել, ամենասխալը դա է։ Երեխեք, դա նույն PR SMM-ն է։ Դուք չպետք ասեք դուք ինչ եք ուզում անեք այս բան, դուք պետք ասեք դուք ինչ եք արել մինչև հիմա։ PR-ի ու SMM-ը դրանք ուղղակի գործիքներ են, որոնց միջոցով դուք պետքա տեղեկացնեք մարդկանց, որ դուք նման գործունեությամբ եք զբաղվում, որ երբ որ, չգիտեմ, VR-ի խաչիկը հելնի, ասի, ես ուզում եմ գնամ սովորեմ գրատեման հմտություններ, մեկ էլ ինքը արդեն չհելնի դա մեզ, ասի, ինքը արդեն իմանա, որ տենց բան կա, միանգամից դիմի գրատեման հմտություններին, հա, նման ինչ-որ բան, ընդհանուր հասկանալի էր գործողությունների պլանը ինչ կետերով պետքա կազմեք։ Ու քանի որ բանը ռազմավարությունը կազմվում է 1 տարվա կտրվածքով, գործողությունների պլանը պետքա կազմեք երամսյակային, ոչ թե պետքա ցանկալիա կազմեք երամսյակային, էլի, կամ 6 ամսյակ գործողությունների պլան, այսինքն դուք նշեք 3 ամսվա կտրվածքով, օրինակ եմ ասում, այլի անգլերեն բոլորի համար է, 3 ամսվա կտրվածքով դուք քանի երեխա եք ներգրավելու ծրագրի մեջ, ինչ բաներ պետքա լինեն, տարիքային պետքա լինեն իրանք, օրինակ ինչ պետքա սովորեն ու ամենակարևորը ինչի պետքա արդյունքում ինչ պետքա իմանան։ Երբ որ դուք արդյունքը չեք գրում երեխեք, դրա մոնիթորինգը մշտադիտարկում հայերեն, էդի բան էլի, որ վերջում ուսումնասիրում եք, չեք ուսումնասիրում, որ վերջում նայում եք ինչ արդյունք ազդեցություն ունեցել, դա չեք կարանեք, բայց երբ որ դուք նշում եք, օրինակ, ծրագրի սկզբում ունենք 60 երեխա, ծրագրի ավարտում պետքա գոնե 40-ը իմանա A2 level-ի անգլերեն, ծրագրի վերջում դուք արդեն մի հատ բան եք անում, թեստ եք կազմում, թեստը տալիս եք երեխեքին, լրացնում են ու տեսնում եք ձեր ծրագիրը արդյունավետ է թե չէ։ Եթե 60-ից օրինակ, չգիտեմ, 20-ը սկի A2-ից չի հասել, ուրեմն ծրագիրը արդյունավետ չէ, պետքա փոխել բանը, իրականացումը, միգուցե on-line-ը արդյունավետ չի, պետքա off-line կազմակերպել, այսինքն այնց հավես բաներ կարելի անել, ժողովուրդ, պրոստը պետքա նստել այսպես մոտիվացված, կարևորությունը հասկանալով ծրագրի իրականացնել։ Եթե մենք ծրագիր ենք անում ու մենք միշտ մոռանում ենք ծրագրի նպատակը, որն է, վերջնակետը, որն է, մենք միշտ դեմոտիվացվելու ենք, մեր մոտիվացիան միշտ կորելու է։ Դա համար միշտ պետքա հիշենք, մենք հանուն ինչ ենք այս ամեն ինչը անում երեխեք։ Ու միշտ պետքա հիշենք, որ այս ամեն ինչի արդյունքում առաջին բանը, առաջինը, որ սովորում է, դա հենց ինքներս մենք ենք։ Որովհետև երբ որ մենք մոռանում ենք, որ մենք ինչ-որ բան ենք սովորում ծրագրի արդյունքում, մեր մոտիվացիան մի 20%-ով նվազում է։ Բայց երբ որ մենք անդադար հիշում ենք, որ մենք օրինակ, չգիտեմ, գրատեման հմտությունների ժամանակ դառնում ենք մասնագետ, օրինակ, չգիտեմ, հրահանգիչ ենք դառնում, դառնում ենք գրաֆիկ դիզայն, որով կարող ենք պորտֆոլիո սարքենք, հետո աշխատանքի դիմենք, այն տարբեր կազմակերպություններում, դա մեզ ոնց որ մի 20%-ով մոտիվացիան ավելացնում է, էլի։ Նաև հեսա վերջում կասեմ, կարևորը որ մոտիվացիան տոկոսներով բաժանեք։ Քանի օրինակ որ գործողությունից քանի տոկոս մոտիվացիա է թիմի անդամի մոտ ձևավորվում, էլի։ Այս քանի վերաբերյալ ունեք հարցեր, ինչպես հասնել վերջնակետին։ Այս գործողությունների պլանը, էլի։ Եթե չկա, անցնենք առաջ։ Ժորջ, ինչ պետքա անել, որ հասնենք վերջնակետին։ Վերջնակետը ո՞րն է։ Վերջնակետը այն է, ինչ որ մենք ուզում ենք ստանալ։ Օրինակ, անգլերեն բոլորի համարի վերջնակետն է Հայաստանի
ցանկացած երեխա կապ չունի իր ֆիզիկական դիրքը, ինքը պետք է իմանա մինիմալ անգլերենի գիտելիքներ, չէ՞։ Հիմա ինչ անելու, ինչպես հասնելու համար գործողության պլանը մշակումա, չէ՞։ Սիրուն ծրագիրը մշակում, որ պետք է դասավանդվի այդ ծրագրով, կազմակերպչականն է կազմակերպում, PR-ի մասնանում, բայց դրան զուգահեռ ինչ պետք է անենք, որ հասնենք, որովհետև կարող ենք մենք օրինակ շատ լավ նախագծենք այն IS կետերը, բովանդակությունը գրենք, ծրագիրը գրենք տանք, այդ ծրագրով դասատուները բանանեն, հա, դասընթացը անեն, կազմակերպչականը թույն կազմակերպենք, նշված ժամին Zoom-ը միանա, երեխեքը դասը սկսեն, PR-ը վաբշե սուպեր անենք, ֆանտաստիկ անենք, բայց մեկ էլ տեսնենք ծրագիրը չի լինում, որովհետև միգուցե ինչ-որ բան տեղի չեն գալ, ի՞նչ պետք է անել, որ հասնենք վերջնակետին։ Առաջնայինը, ժողովուրդ ջան, առաջնորդներն է, առաջնորդելն է, այդքան որ ասում ենք առաջնորդել, առաջնորդել, իրականում ծրագրի, այն ծրագիրը, որը չունի առաջնորդ, ինքը առաջ չի գնալու, այն պետությունը, այն կազմակերպությունը, որը չունի առաջնորդ, ինքը առաջ չի գնալու, ով առաջնորդ, երեխեք, առաջնորդը այն մարդն է, ով որ տալիս է գաղափարը ու թիմին միշտ հիշացնում է, որ ժողովուրդ, գիտեք, եթե մենք սա անենք, վերջնարդյունքում սա ենք ստանալու։ Մեմի գաղտնիկներից մեկը, գիտեք որն է, նորից եմ ասում, որ մայսը անընդհատ մեզ ասում է, երեխեք, եթե մենք սա անենք, եթե մենք ստեղծենք առաջնորդների ցանց, մենք փոխելու ենք Հայաստանը, մենք դարձնել ենք մեր առօրյան ավելի լավ, չգիտեմ, մենք ուժեղ համայնքներ ենք ունենալու, մենք կապեր ենք ունենալու, այսինքն, երեխեք, թիմի ամեն անդամի համար շատ կարևոր է, որ թիմի այդ առաջնորդ կոչվածը ինքը հակներեք, թիմի առաջնորդ կոչվածը ինքը անընդհատ հիշացնի թիմի անդամներին, իրանք ինչ են ստանալու վերջնարդյունքում, ինչ են հանգելու վերջնարդյունքում, որովհետև վերջնարդյունքը ինքը շոշափելի է, երբ որ դու ասում ես ժողովուրդ, եթե դու գոյատևման հմտություններով, չգիտեմ, բան անես, սիրում դիզայն անես Facebook-ի համար, դու պորտֆոլիո կհավաքես, որով կարաս դիմես օրինակ Vomai-ում աշխատանքի անցնելու համար, կամ չգիտեմ, անգլերեն բոլորի համար է ուսուցիչ ջան, եթե դու թույն դասավանդես, արդյունքը սենց մենք հավաքենք միտեղ ու հետո քեզ տանք դա որպես պորտֆոլիո ու ասես, որ դու ասես դու մեմում ես դասավանդել, դա քո համար մեծ առավելություն է ու դա դու դրանով ոնց որ մարդկանց մոտիվացնում ես, առաջնորդի իմաստը ժողովուրդ գաղափար տալն է մարդկանց ու բան անել, մոտիվացնել, գաղափարի արդյունքում մոտիվացնել, միշտ իշեք, այն ծրագիրը, որի տակ չկա դրած գաղափար, այդ ծրագիրը միշտ ֆեյլ է լինում, միշտ արդյունքի չի հասնում, ես կարամ շատ պարզ օրինակներ բերեմ, մեմի տակ շատ ուժեղ գաղափարա դրած, արմատի տակ վաբշե գաղափարա դրել, կարեն վարդներ, որ իր մահվանից հետո միջև մա տենց գնում է, չգիտեմ, իրական դպրոցի տակ վաբշե ուժեղ գաղափարա դրած, որ վահագը չլինել, ինքը գնալու, այսինքն, դուք պետք է ծրագիր ստեղծողներ ջան, այն մարդիկ, ովքեր պատասխանատվություն են վերցրել որպես ծրագրի ղեկավարներ, ոչ թե դուք թասկեր, սխալ եմ արտահայտում, ոչ թե դուք պետք է բանը ձեր թիմի անդամներին ասեք, խի չեք անում, չգիտեմ, ես մեկը լավ չեմ մենչան, դուք պետք է իրենց մոտիվացնեք գաղափար տալով։ Ես հիշում եմ Armenian YouTubers-ում, երբ որ ես Մագան ու չեմ հիշում երեխեքից ով էր, մի պահ երեխեքի մոտիվացիան ընկել էր, մեկը դից ոնց որ մայիսի հետ խոսած հետո չրթիկը ուղեղի վրաց, ասացի պետք է երեխեքին հիշացնեմ ինչքան կարևոր գործ են անում, ու ասեն զրույց ունեցանք, ես Մագան դասի ժողով, որ դու գիտեք ինչքան կարևոր գործ եք անում, դուք իրոք տենց է, լինես չի որ փչում եմ, ասեմ դուք բազա եք ստեղծում, որ մարզերի երեխեքը առանց ինչ-որ կենտրոն հաճախելու անվճար կրթություն ստանան ու թվային հմտություններ ստանան, էլի, որը այս պահին օդուջրում է պես մեզ բանա օգտակարա, այսինքն դու երբ որ բանին գործին իմաստ ես հաղորդում, քո գործը սենց ոնց որ բանա գերբնական ուժերը սենց գալի բրթում են գործին ու առաջ է գնում, հասկացաք առաջնորդել թիմին ինչ անշանակում է երախեք, ոչ թե ասել ես լիդեր եմ, դրոշակ վերցնեմ ձեռին, ասել ես ծրագրի ղեկավար եմ, եւալեն, այն բովանդակային առաջնորդել թիմին անդադ հիշացնել կարևորությունը գործի, իմաստը ինչ հա տալու դա իրանց, այս մասով շատ խոսեցի, բայց շատ շատ կարևոր էր։ Հաջորդ կետը, հա, այսի մշտապես հիշեցնել նպատակի իմաստի ծրագրի կարևորության մասին, այսի առաջնորդելու մեջ է մտնում երախեք ջան, մյուսը համակարգել աշխատանքները, երեխեք, ծրագիրը, եթե երկարաժամկետ ենք ուզում անենք, պետք է մի հատ մտածենք ծրագրի
գործող ծրագրի իրագործման գործողությունների հաջորդականություն, այսինքն ինչ անշնակում համակարգել աշխատանքները։ Երբ որ թիմում կա օրինակ 10 հոգի ու ամեն մեկը մի տարբեր մասնագիտությամբ, իրանց թվում է, որ ամեն մեկը գործ անելուց հետո պետքա ծրագրի այդ պատասխանատու ինչ է, իր արած գործը ուղարկի, որ ծրագրի պատասխանատուն հաստատի։ Այդ դեպքում ժողովուրդ դուք մի բան եք, դուք համակարգ չեք ձևավորելու ու դուք աշխատանքները չեք կարողանալու համակարգել, որ դուք մի օր է բացակայեք, ձեր գործը խառնվելու է իրար։ Համակարգ ստեղծելու համար դուք պետքա հստակ ցիկլ մշակեք։ Այս ինչ է, մի րոպե։ Հա, հստակ պետքա ցիկլ մշակեք, որ օրինակ, չգիտեմ, գոյատեման հմտություններ ջան, առաջին գործով պետքա նախ կազմել բովանդակությունը, սցենարը, օրինակ, չգիտեմ, վիդեո ենք նկարում, վիդեոյի սցենարի պատասխանատուն ասենք թե Եվանա, Եվան սցենարը գրում է, սցենարը ուղարկում է բանին, վիդեո նկարողին, վիդեո նկարողը, բայց այդ ընթացքում դուք չպետքա մեջ մտնեք իրականում, էլի, դուք պետքա պրոստը փորձեք աշխատանքը ճիշտ համակարգել, վիդեո նկարողը գնում է, ես իմ հետ վիդեո նկարում եմ, նկարից հետո պետքա ուղարկել ոչ թե ծրագրի պատասխանատուին, այլ պետքա ուղարկել մոնտաժողին, որ մոնտաժողը իր գործն անի, ու այստեղ ժողովուրդ դուք պետքա փորձեք կապ ստեղծել թիմի անդամների մեջ, ոչ թե դուք լինեք այն հանգուցիկը, որ թիմի անդամների ձեր միջոցով շփվեն իրար հետ, որտեղ նկատել եմ մեմի թիմերում տենց բաներ կան, այլ դուք պետքա ստեղծեք կապ թիմի անդամների մեջ, դուք ասեք, որ դուք որոշում կայացնողներից, չէ, դի ձեր կարնեք հետ այնց, դուք ասեք, որ դուք բանեք ման, որ եք գործանող չէ, դա պետքա տեք եմ անում, դուք ասեք, որ ստեղ իրական գործանողը թիմի անդամներն են ու իրանց հստակ ասեք, ով ինչ պետք է անի, բայց չսահմանափակեք անելու մեջ, դուք ասեք, որ ձեր գործը վիդեո մոնտաժն է, բայց դու դա ոնց կանես, դու դա դու որոշիք, դու ոնց ես անել, ես քեզ պրոստ ասում եմ, որ դու վիդեո մոնտաժի պատասխանատուն ես, թե դու ոնց կանես, ում հետ կանես, դա ինքդ գնա որոշի, ինչ ձևով կանես, էլի, դու պետք է ազատություն տաս այդ մասով, աշխատանքը ճիշտ համակարգելու մեջ նաև շատ կարևոր է բաներ ստեղծելը, հաշվետվողականություններ ստեղծելը, կարեք միած սովորական Excel-ի մեջ պրոստը թիմի անդամների անունները գրեք, ով ինչի պատասխանատու է ու վերջնաժամկետներ, deadline-ներ կոչված դնեք, ու ով ինչ գործ անում է, թող մտնի պտիշկա դնի, ու դուք ժողովուրդ ջան, ոչ թե հետևեք, թե մարդիկ ոնց են աշխատանք անում, այլ դուք հետևեք այդ պտիշկաներին, բայց ամենավերջում շատ կարևոր է, որ դուք էլ ներգրավված լինեք այդ վերջնական օրինակ վիդեոյի նայելուն, որ բան լինի, որակով վիդեո ստացվի, էլի, եթե որակով չի, թիմի հետ աշխատեք, լավացնեք, ասած ինչ է, ամեն ой ամեն դեպքում պետքա փորձեք ժողովուրդ դուք ստեղծեք համակարգ ու աշխատանքները համակարգեք, ոչ թե այսի ծրագրի ղեկավարներին է կոչվում, էլի, վերաբերվում, ոչ թե ծրագրի ղեկավարը դնի վիդեո մոնտաժը ինքը անի, այլ թիմակից գտնի, սովորացնի, վիդեո մոնտաժը ոնց են անում, օրինակ եմ ասում, ու թիմակից անի, ծրագրի ղեկավարը ժողովուրդ պատասխանատուն հետևի, որտեղ որակով անի, որտեղ այս առաջնորդի բանը, իմաստը, գոյության իմաստը, դա որակի ապահովումն ու ծրագրի զարգացումը ապահովելն է, էլի, շատ խոսացի ես մասով, ունեք ինչ-որ բան աշխատանքները համակարգելու վերաբերյալ, բայց ճիշտ համակարգելու, եթե չունեք, մյուսը զարգացնել թիմի անդամներին, ոնց որ նշեցի, ամենաառաջին կետով էլ ժողովուրդ պետքա ամեն մեկս նպաստենք թիմի անդամների հմտությունների զարգացմանը, այդ դրա մասին շատ խոսացի, նորից չասեմ, եթե թիմի անդամի հմտությունները զարգացած են, ինքը մի պաս սպառվելու է ու մոտիվացիան կորելու է ու դուրս գա թիմից, հետո ասեք, վայ, բախի դուրս եկա ու դա չի մանակի դուրս եկա, որտեղ անկեղծ չի կարա պատասխանի տերխան, ասի, որ չգիտեմ, նույն վրա ներդրում չես արել, ես անդադ իմ ասած գիտելիքները սպառեցի այստեղ ու նոր բան չեմ վերցնում, ոչ սովորում եմ ու իմաստ չեմ գտնում քո թիմում լինելու։ Ամենակարևոր կետը երեխեք իրականացան երկարաժամկետ գործեր, հստակ վերլուծություններով ու ստատիստիկաներով։ Թիմից ծրագրերի ղեկավարներ որ կան, մեմի ծրագրեր, այդ ծրագրերի ղեկավարների առաջնային պարտականությունների մեջ պետքա առաջնային պարտականությունները սրանք են. թիմի առաջնորդումը, թիմի աշխատանքների համակարգումը, թիմի անդամների զարգացումը, մեկ էլ վերլուծություններ ու ստատիստիկաներ տալը։
որովհետև երբ որ ես գացել եի օրինակ անգլեն բոլորի համար ստատիստիկան երեք դա բանն է թվայ ստատիստիկա օրինակ ասենց կարամ բացատրեմ 3 ամսում քանի ուսանող եք ունեցել անգլեն բոլորի համար քանիս են ավարտել ու ինչ արդյունքով դա ինֆոգրաֆիկաների տեսքով ներկայացումն է երբ որ դուք չեք մի հոգի պատասխանատվություն չի վերցնում դա ներկայացնելու մի քիչ ոնց որ բանա լինում շեղվում ենք գործից այն մասով որ ստատիստիկան ինքը ոնց որ քո աշխատանքի արդյունքը ցույց տվող բանն է երբ որ դու ցույց չես տալիս քո աշխատանքի արդյունքը քո թիմակիցը ոնց որ չի տեսնում ինքը ինչ արել էս ընթացքում ու մոտ դեմոտիվացվում է մոտիվացիան կորում է ու դրա համար ես գացել եմ որ մեր երեխեքը անընդհատ ինչ որ թիմեր են փոխում ծրագրեր են փոխում իրենց հələ որ չեն գտնում որպես իրենց նեն իրաց պետքա իրաց վերջն արդյունքը ցույց տա երեխեք իրանք ինչ են արել դրա համար շատ կարևոր է ամեն ծրագիր թվային վերլուծություններ ունենա օրինակ ասի չգիտեմ գիտեք իմ դաշտում օրինակ իմ թիրախում ես ներառել եի SSS մարդկանց օրինակ չգիտեմ ներառել եի բանա գնացած եկած տղաների ներառել եի ռազմական ոլորտով հետաքրքրվող աղջիկներին ու դրանք մոտավոր քանակը այս մոտավոր հստակ չէ կարելի մոտավոր այսքան մարդ աղել ու այսքանից օրինակ 2000-ից 500 հոգին օրինակ ներգրաված է իմ գոյատման հմտություններ ծրագրում թեկուս հեռավար բայց ամեն դեպքում ներգրաված է դա վերլուծության մի տեսակ է իսկ ստատիստիկա ներկայացնելը դա կարելի է ինֆոգրաֆիկաներ վանեք օրինակ բաներ դիագրամ որն է մայիսը կարայից հուշի դիագրամները ոնց են ասում մի խոսքով աղյուսակները բանով թվային վերլուծություններ տակ օրինակ չգիտեմ գոյատման հմտությունները հասկացելա 10 գոյատման հմտությունների 60 մարդկանց համար 60 երեխաների համար տեստավորելա տեստավորման արդյունքում 60-ից 20-ը արդյունք բան են արել անցել են տեստը հետեւաբար իրանք ունեն SSS գիտելիքները դա մի հատ մի օրինակ է հա երբ որ դու ինֆոգրաֆիկով ցույց տալիս կամ չգիտեմ ֆինանսական մասով կարա կես ամենը ցույց տակ թվային հմտությունները ասենք թե թվային հմտությունները ասի գիտեք ես 6 ամսվա ընթացքում իրականացել եմ SSS դասերը ծրի արդյունքում աշխատել եմ այսքան գումար այս գումարից այսքան գումարը տվել եմ սոցիալական ծրագրի ու չգիտեմ այս արդյունքն եմ ապահովել ընդհանուր հասկանալի է ինչքան կարևոր է այս վերլուծություններ ու ստատիստիկաներով խոսալը ու ծրագիրը առաջ տանելը Ես մենակ կավելացնեմ, որ եթե ցանկացած նախագիծ տվյալներ չի հավաքագրում ու չի վերլուծում, ինքը ուղղակի չի կարա ճիշտ որոշումներ կայացնի։ Հասարակ մի բան, եթե չունենաս ամենօրյա, նու կախված խնդրից, էլի, թեկուզ ամենամսյա, ուրեմն վիճակագրություն դու չես կարա ճիշտ որոշում կայացնես։ Օրինակ կորոնավիրուսով օրեկան հիվանդանոցների հիվանդների քանակի, եթե չհետևես, չես կարա խստացման կամ թուլացման որոշում կայացնես կամ եթե մեր ստատիստիկան չնայենք օրինակ Հայաստանը հենց հիմա խմբի հասկանանք աճումը նվազումը կառուցվածքը շատը դրսից են ներսից են մարզերից են շատը թե քիչ են չենք իմանա իրան ինչպես լավ օգտագործել եթե օրինակ ցույց է տալիս որ բոլոր մարզերից են բավականին հավասարաչափ ու լավ մեծամասնությունը մարզերից է Ուրեմն այդ խումբը կարելի է օգտագործել ամբողջ Հայաստանով մեկ ինֆորմացիա ծրելու համար։ Եթե կենտրոնացված է, ուրեմն լավ չի։ Կամ ՈՄԱ Վանաձորի ստատիստիկան նայում ես, եթե 30% ցույց է տալի, որ Վանաձորից են, էլի քիչ բան չի։ Չգիտեմ, 10%-ը դրսից են, հաշվում ես 3000 հետևորդի 300 դրսեցի, էլի всё-таки 1-1 կարելի է։ Կարճ ասած, թվերը միշտ խոսում են, թվերը միշտ պետք է հավաքագրես։ վերլուծես հենց դրա համար ենք միշտ ասում անկախ մասնագիտությունից մարդ պիտի մաթեմատիկա իմանա որովհետև մաթեմատիկան ինքը սովորեցնում է մտածել իսկ թվերի հետ աշխատանքը ինքը սովորեցնում է հիմնավոր դիպուկ մտածել ճիշտ որոշումներ կայացնել առանց տվյալների մանավանդ էս թվային դարում որ ինչ ծրագիր դու անում ես ինքը բան ինտերնետը կամ այդ ծրագրերը ֆիքսում են էլի ամենօրյա տվյալներ Ես նույն Discord-ը ցույց է տալի, օրեկան քանի հոգի է մտնում, քանիսն են կարդում, չգիտեմ, նորեկներից քանիսը առաջի շաբաթվա մեջ անցան գրագրությունների, քանիսը մնացին լրող, հա? Այսինքն այդ բոլոր թվերը մեզ ցույց են տալիս ինչա կատարվում մեր նախագծի հետ։ Շատ կարևոր է ունենալ թվեր ժողովուրդ։ Կամ անգլենը հենց հիմա նախագիծը, եթե մենք ամեն մի քանի օրը մեկ չունենանք թվեր, թե քանի հոգի են մասնակցում քանիսն են հրաժարվում մենք չենք իմանա դա վարիա գնում թե զարգանում է
Քանիսը գրանցվեց, քանիսը հրաժարվեց։ Հրաժարվողների տոկոսը ընդհանուրի մեջ մեծանում է, թե փոքրանում է։ Եթե մեծանում է կամ նախորդ ժամանակաշրջանի հետ համեմատած ավելի շատ է, ուրեմն ավելի վատ ենք սկսել աշխատել։ Դա ասենք էլ, չասենք էլ, կամաց-կամաց պիտի սկսեք թվերով մտածել, ժողովուրդ։ Ձեր ռեսուրսները, էջերը, ծրագրերը, խմբերը, բոլորի ստատիստիկան նայեք, փորձեք վերլուծություններ անել, հա։ Օրինակ, արկածային Հայաստանի հետևորդների 30%-ը արտասահմանցի է, բայց 60%-ը ռուսախոս։ Այսինքն ստացվում է բան են, ԱՊՀ երկրներից են, հա, ռուսախոս երկրներից են, պլյուս հայեր, որ ապրում են Ռուսաստանում։ Այսինքն արտասահմանցիները 30% են, բայց ռուսախոսները ավելի շատ են։ Այդ խումբը, այդ խմբում ում պետք է թիրախավորես, էլի ռուսախոս ժողովուրդներին, չէ՞։ Պետք է ամեն ինչի ստատիստիկային հետևել, էլի։ Բացեք, քրքրեք ձեր գործունեությունը, քրքրեք թվերը, հանեք, համեմատեք անցած ժամանակաշրջանի հետ, տեսեք լավանում է, վատանում է, եթե լավանում է, ուրեմն ճիշտ ուղում, եթե վատանում է, միջոցառումներ ձեռնարկեք խնդիրները ծածկելու համար։ Տվյալների ոչ մի նորմալ որոշում չի կարա լինի, էլի։ Ես առաջարկ ունեմ, մայիս կարգը բելությությանի մասով դու ես բան, մի հատ հանդիպում անես, երեխեքին սովորացնես, ոնց են էլի դա անում, որտև ես հիշում եմ, երբ որ դու մեզ Excel էր սովորեցնում, մենք Հայաստանը հենց հիմայի հիշում ես բելությությունն էինք անում, անդա ստատիստիկան էինք ուսնայում, դե որ օրը քանի չգիտեմ հետևորդ ավելացել, ինչպիսի ստատիստիկա ցույց տալիս, ու դրա արդյունքում վերլուծություն ենք անում, թե ծրագիրը ոնց է առաջ գնում ընդհանրապես։ Ահա մենք եթե երեխեքը ուզեն ընդհանրապես ես փոխում եմ մտածելակերպս, համոզ ու որ պետք է համոզեմ, ես 1-2 անգամ փորձում եմ, հետո էլ չեմ համոզելու, այլ ավելի շատ նախընտրում եմ ռեսուրս դնեմ նրանց վրա, ովքեր իրենք են փորձում ինֆորմացիա կորզեն, օրինակ մեր բանը, չգիտեմ միացավ թե չմիացավ, հա, Սյուզին Մանուկյան, այս երեխան ամեն տեղ ինֆորմացիա կորզելու համար մեկա, որակյալ շփման չաթում սքրինշոթ գցեցի, որ ինչ-որ դաս ենք անում, խնդրեց միացավ, այս երեխան անդադ փորձում է ինֆորմացիա կորզել, այս տեսակի համար արժի վիզ դնել, հիմա ասելիս ինչա, եթե կհիշեք, կֆիքսեք, կպահանջեք, շատ մեծ սիրով, շատ մեծ սիրուն բան կանեմ, ասեմ ավելին, հենց կբացենք մեր Mem Discord-ի վիճակագրությունը, որը բավականին մեծ է, ասենք, պատկերացրեք, այնքան մեծ է, որ 5 բաժիններից է կազմված, ամեն բաժնում մի 10 տեսակի ինֆորմացիա կա, ու վերլուծենք ինչա կատարվում Mem-ի հետ, լավնացել ենք, վատնացել ենք, пассивացել ենք, ակտիվացել ենք, չգիտեմ, գրավիչ ենք դարել, թե հոգնեցնող, հասկանու՞մ եք, պետք է այդ թվերը կարդալ, թվերը խոսում են եւ հասկանալ։ Եթե կուզեք, սիրով կհանդիպենք, հենց կբացենք մենք մեր սերվերն էլ կգնահատենք։ Ես էլ կուզեմ միանամ, ճիշտ ասած։ Դե կսպասեմ, ինչ որ մեկը նախաձեռնի եւ դաժե մեկ-մեկ գնադում մոռանալու եմ տալում, տենամ այդքան ուժում են, որ մի հատ էլ հիշացնեն, թե չէ, էլի։ Ծրագրերի զարգացման թիմը վերցրեց իր վրա պատասխանատվությունը։ Այստեղ մայիսը լավ թեմա բացեց, երեխեք ռազմավարության հենց ամենաառաջային նպատակը դա բանն է, թվային տեսք ունենալն է, դու թվով գրում ես քո ռազմավարական պլանի, քո ծրագրի արդյունքում ինչքան թվային բան պետքա ունենաս, օրինակ չգիտեմ, բան անգլեն բոլորին համար պետքա արդյունքում օրինակ 1000 երեխա մի տարվա կտրվածքով ունենա, երբ որ դու թվային ես ախոսում, դու նաև պահանջում ես թվային, հա, բայց դա չպետքա լինի բան, էլի, թվերով երբ որ գործենամ, դա չպետքա լինի զուտ թվեր ներգրավել, օրինակ երբ որ ասում ենք 1000 երեխա պետքա լինի, դու 700 երեխա ներգրավեք ու արդյունք ցույց չտաք, պետքա փորձեք արդ բանը որակն ու թիվը համապատասխանեցնել իրար, օրինակ մենք Mem-ի ռազմավարության մեջ գրենք, չգիտեմ, 3 կամ 5 տարվա կտրվածքով 5000 երեխա պետքա ներգրավենք, բայց այս պահին հասկացանք, որ պետքա որակը լավացնենք, իրանց քանակը մի քիչ քչացրեցինք, հիմա աշխատում ենք օրինակ որակի վրա, ու նույնը պետքա ցանկացած ծրագրի ժամանակին, դուք պետքա թիվ սահմանեք ձեր համար ու հասնեք այդ թվին, բայց որակը լավացնելով զուգահեռ, որակը չպետքա վատանալ, էլի, այդ թվի արդյունքում։
Ընդհանուր այսքանն էլ երեք ռազմավարություն գրելը, այնտեղ ռազմավարության մեջ կետեր կա, որոնք չեմ ներառնիստեղ։ Օրինակ կետեր կա ծրագրի բաներ, սկզբունքներ ու արժեքներ։ Իրականում դա կարևոր է։ Օրինակ ինչպիսի արժեքներ պետք է ունենա ծրագրի բանը, թիմի անդամը։ Պետք է գրի, հա։ Օրինակ ասենք թե պետք է չլինի քաղաքական կերպար, պետք է լինի բան, չի գիտեմ, հայրենասեր, պետք է լինի պատասխանատու, պետք է տենց ինչ-որ բաներ են, որոնք այդքան առաջնային չդիտարկեցի այստեղ, առաջնայինը սրանք եմ դիտարկել, բայց որ ռազմավարություն կազմելու, ռազմավարություն գրելու բան կետերը ուղարկեմ, սրանից բացի հստակ կետեր կա, որոնք ստեղ չեմ ներառել։ Ռազմավարության մեջ մտնում է մոնիթորինգը, մտնում է նաև բանը, բյուջեն։ Չեն ներառել նրա համար, որտեղ մտածի շատ ծանր կլինի հելևոր ձեր համար։ Այսքան նկարագրեք, հետո նոր մոնիթորինգի բյուջեի պահը քննարկենք, որտեղ ռազմավարություն գրելու արդյունքում դուք պետք է բան անեք, կանխատեսեք, օրինակ, չգիտեմ, ինչքան գումար է ձեզ պետք ծրագիրը իրականացնելու համար կամ թիմի անդամների վրա ներդրմանելու համար, ինչքան գումար եք դուք աշխատելու այդ տարիների ընթացքում, որ դուք հետևեք ամեն դեպքում, էլի, տեսնեք դուք ահա կարում եք ապահովեք այդքանը, թե չէ։ Եթե չեք կարում, վերլուծեք, որ նախ պատճառները եւ այլն։ Մեկ էլ մոնիթորինգ, մոնիթորինգը դա որակի վերահսկողություն, հիշեցի բան։ Մոնիթորինգը դուք որ անընդհատ պարբերաբար սահմանեք ժամանակ ձեր համար ու արդյունքները վերահսկեք, տեսնեք արդյոք դուք ձեր այն սահմանած նպատակին, որ գնում եք, արդյոք ճիշտ արդյունքներ եք գրանցում, թե չէ։ Օրինակ, չի գիտեմ, անգլեն բոլորի համար արդյոք երեխեք A2 մակարդակի հասնում են, թե սկի A1-ը չեն հասնում։ Դա ամենակարևորն է ռազմավարության մեջ, որ պետք է ունենաք, էլի, ոնց պետք է դա իրականացնեք։ Ռազմավարության մեջ գրմեք ոնց եք դա իրականացնում։ Միգուցե թեստեր եք կազմում, գուցե չի գիտեմ, հարցազրույցներ եք անում, մի խոսքով։ Ընդհանուր այսքան է ռազմավարությունը, երեխեք, կետերը հետեւյալն են, նորից ամփոփենք, ռազմավարության տեսլական, ծրագրի տեսլական, տեսեք ուղեղը սանջատվել արդեն, մեծ մարդ եմ, ոչինչ։ Ռազմավարության կետերը սրանք են. ծրագրի տեսլական, ծրագրի առաքելություն, նպատակ, ռազմավարական նպատակներ, մի հատ գրմեք ծրագրի ընդհանուր նպատակ, ու այդ ռազմավարական նպատակները դրանք նույն մարտավարությունները, գործողությունների պլաններ, հա։ Հետո ծրագրի բյուջե ու ծրագրի մոնիթորինգ։ Այսքանը գրելուց հետո, բայց ժորտ, շատ կարևոր է, որ այս ամեն ինչը չխանգարի ծրագրի իրագործման, այսինքն կարող է որոշում եք ծրագիրը ստոպ եք տալիս հիմա, նստում ռազմավարություն եք գրում, դա մի քիչ սխալ է այն մասով, որ եթե ծրագիրը հիմա առաջ է գնում, դուք երբեք ծրագիրը ստոպ չտաք, ծրագիրը թող առաջ գնա, դուք ծրագիրը զուգահեռ գրեք ռազմավարություն, էլի։ Ես կարամ շատ բարձ օրինակ բերեմ, երբ որ մեմի ռազմավարությունը մենք գրել ենք մեմի գործնությունից մի տարի հետո, բայց մենք մեմի գործնությունը ստոպ չենք տվել գրել ռազմավարություն, մեմի գործնությունը շարունակվելա, մենք զուգահեռ ենք ռազմավարություն գրել, որտեղ ամոնց որ ասի, ամեն չի հիմքում փորձ ան, նախ մենք պետք է մի հատ փորձ ունենանք, ինչ-որ գործունեություն ծավալելու, հետո նոր դրա հիման վրա հասկանանք մենք ուրենք ուզում գնանք, հիմա քանի որ մեմի բոլոր ծրագրերը փորձ ունենք ուտակված, այդ պետք է արդեն մի հատ բյուրեղացնենք մի տեղ, կենտրոնացնենք մի տեղ ու գնենք ռազմավարությունում։ Այսքան էր, ունենք ինչ-որ հարցեր, ժողովուրդ։ Չէ։ Ես ստոպ պաս, զապիսը։ Հա։